Միջազգային ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչները եւ քաղաքական հետապնդումների հետևանքով արտերկրում ապաստանած ադրբեջանցի ակտիվիստները բաց նամակ են հղել ՄԱԿ-ի կլիմայական փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի քարտուղարությանը, կոչանելով կլիմայական գագաթնաժողովներ չանցկացնել ավտորիտար երկրներում։ Նրանք բողոք են հայտնել ՄԱԿ-ի համաժողովների անցկացման հարցում ռեպրեսիվ կառավարություններին արտոնություններ տալու դեմ։ ՆԱՄԱԿ-ի հեղինակներն ընդգծել են, որ COP29-ն ադրբեջանում անցկացնելու որոշումից հետո երկրում ուժեղացել է ճնշումը քաղաքացիական հասարակության նկատմամբ այն ամբողջությամբ վերացնելու նպատակով։ Մի քանի տարվա ընթացքում ադրբեջանցի լրագրողներն ու քաղաքացիական հասարակության կազմակերպությունները բախվել են լուրջ սահմանափակումների, ինչպիսիք են զանգվածային լրատվամիջոցների գրանցման խիստ պահանջները, օտարերկրյա ֆինանսավորման արգելքը, կարծիքների արտահայտման և միավորումների ազատության սահմանափակումը։ Ռեպրեսիվ միջոցների խստացումը զուգորդված ֆիզիկական և տնտեսական սպառնալիքների հետ գրեթե անհնար է դարձնում ԶԼՄ-ների և քաղաքացիական հասարակության ինքնուրույն աշխատանքը, ասված է դիմումում։ Հեղինակների խոսքով 2024 թվականի հուլիսի դրությամբ ադրբեջանում քաղբանտարկյալների թիվը գերազանցում է 300-ը։ Ուկրաինայի արտգործնախարարության ներկայացուցիչ Գյորգի Տիխին հայտարարել է, որ Կուրսկի մարզում Կիևի գործողության նպատակը ոչ թե տարածքների գիրավումն է, այլ Ուկրաինայի տարածքը ռուսական հարվածներից պաշտպանելը։ Նրա խոսքով ուկրաինական կողմի գործողությունները լեգիտիմ են, իսկ Ուկրաինայի զինված ուժերը չի խախտում միջազգային մարդասիրական իրավունքը։ Տիխին նշել է, որ ուկրաինական զինուժը Կուրսկի շրջանում հասնում է իր նպատակներին։ Նա հավելել է, որ Կուրսկում Ուկրաինայի զինված ուժերի ռազմական գործողությունն օգնում է ռազմաճակատին, թույլ չտալով Ռուսաստանին լրացուցիչ ստորաբաժանումներ տեղափոխել Դոնեցկ։ Որքան առաջ Ռուսաստանը համաձայնի արդար խաղաղության վերականգնմանը, այնքան ավելի արագ կդադարեն Ուկրաինայի պաշտպանության ուժերի հարձակումները Ռուսաստանի տարածքի վրա, ընդգծել է Ուկրաինայի արտգործնախարարության խոսնակը։ Ukraine Facility ծրագրի շրջանակում Ուկրաինան Եվրոպական միությունից արդեն ստացել է 4.2 տասնորդական միլիարդ եվրոյի աջակցություն։ Այդ մասին հայտնել է Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիհալը։ Նրա խոսքով միջոցներն ուղղվելու են սոցիալական ծրագրերին, հումանիտար ոլորտին և այլ կարևոր բյուջետային ծրագրերին։ Ռազմական ծախսերը շարունակում ենք ֆինանսավորել բացառապես սեփական ռեսուրսների հաշվին, հայտնել է Շմիհալը և հիշեցրել՝ տարեսկզբից Եվրամիությունն Ուկրաինային արդեն ավելի քան 12 միլիարդ եվրո բյուջետային աջակցություն է տրամադրել։ Մենք շարունակում ենք իրականացնել բարեփոխումներ, որոնք կարևոր են մեր կայունության, զարգացման և ապագայի համար։ Եվրոպական գործընկերներն աջակցում են այդ ջանքերին։ Մինչև տարեվերջ մենք ակնկալում ենք ստանալ օգնության եւս մեկ տրանշ, հավելել է Ուկրաինայի վարչապետը։ Մոսկվայում Մոլդովայի դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատարը կանչվել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարություն։ Պատճառը զանգվածային լրատվամիջոցների հրապարակումներն են, թե Մոլդովան մտադիր է իր տարածքում տեղակայել Ուկրաինայի համար նախատեսված F-16 ինքնաթիռները։ Պաշտոնական Քիշնևը հերքել է հրապարակումները։ Մոլդովան չի պատրաստվում իր տարածքում տեղակայել F-16 կործանիչներ Ուկրաինայի համար։ Մոլդովան չի ընդունում և չի ընդունի սպառազինություն և ռազմական տեխնիկա, այդ թվում ինքնաթիռներ, որոնք նախատեսված են Ուկրաինայի համար, ասված է Մոլդովայի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Քիշնևը հայտարարել է, տարածված տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Արտգործնախարարությունն ընդգծել է, որ Մոլդովան չեզոք պետություն է և նրա ղեկավարությունը շարունակելու է պահպանել չեզոքության սկզբունքը։ Վլադիմիր Պուտինն ընդունել է Պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբասին։ Ռուսաստանի նախագահը նշել է, որ չնայած Ուկրաինայում ընթացող պատերազմին, Մոսկվան չի անտեսում այն, ինչ տեղի է ունենում մերձավոր արևելքում, հատկապես Պաղեստինում։ Մենք մեծ ցավով ու տագնապով ենք հետևում այն մարդասիրական աղետին, որը ծավալվում է Պաղեստինում։ Մեր կողմից ամեն ինչ անում ենք Պաղեստինցի ժողովրդին աջակցելու համար։ Դուք գիտեք, որ մենք միշտ հանդես ենք եկել խաղաղ կարգավորման օգտին և հասկանում ենք, որ մենք ձեզ հետ ընդհանուր դիրքորոշում ունենք, որ այդ խնդրի արմատները կապված են միջազգային կազմակերպությունների, առաջին հերթին ՄԱԿ-ի մակարդակով ընդունված որոշումների անտեսման հետ։ Այդ որոշումներն առնչվում են անկախ Պաղեստինյան պետության ձևավորմանն ու ստեղծմանը, ասել է Պուտինը։ Նա հավելել է, որ տարածաշրջանում տևական, հուսալի, կայուն խաղաղություն ապահովելու համար անհրաժեշտ է առաջին հերթին ստեղծել լիարժեք Պաղեստինյան պետություն։ Աբասն էլ նշել է, որ Ռուսաստանն իսկապես բարեկամական երկիր է Պաղեստինի ժողովրդի համար։ Մոսկվան միշտ կանգնած է իրավունքի ճշմարտության կողքին, հայտարարել է նա։ Պաղեստինի նախագահը քննադատել է ՄԱԿ-ը, նշելով, որ այն ձախողել է իր առաքելությունը ապահովելու Պաղեստինցի ժողովրդի իրավունքի իրականացումը։ Աբասը նշել է, որ Պաղեստինն ակնկալում է Ռուսաստանի աջակցությունը անկախ պետություն ստեղծելու հարցում։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերն Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանի հետ հեռախոսազրույցի ընթացքում Թեհրանին կոչի արել զերծ մնալ իրավիճակի հետագա էսկալացիայից։ Այդ մասին հաղորդագրություն է տարածել Միացյալ Թագավորության վարչապետի մամուլի ծառայությունը։ Կողմերը քննարկել են մերձավոր արևելքում տիրող իրավիճակը։ Սթարմերը մտահոգություն է հայտնել տարածաշրջանում տիրող իրադրության առնչությամբ և բոլոր կողմերին կոչի արել թուլացնել լարվածությունը և խուսափել հետագա արճակատումից։ Ըստ Downing Street-ի Սթարմերը Փեզեշկյանին ասել է, որ կա սխալ հաշվարկի լուրջ վտանգ և հիմա անդորի ու
լուրջ խորհելու ժամանակն է։ Ըստ թարմերի, պատերազմը ոչ ոքի շահից չի բխում։ Մեծ Բրիտանիայի վարչապետը ընդգծել է իր հանձնառությունը Գազայի հատվածում անհապաղ հրադադարին, բոլոր պատանդների ազատ արձակմանը և մարդասիրական օգնության ծավալների մեծացմանը։ Ղեկավարները նաև համաձայնել են, որ Միացյալ Թագավորության և Իրանի միջև կառուցողական երկխոսությունը բխում է երկու երկրների շահերից։ Ղեկավարները նաև քննարկել են իրավիճակն Ուկրաինայում։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ հեռախոսազրույցում ընդգծել է եվրոպական երկրների հետ Թեհրանի հարաբերությունների ամրապնդման համար խոչընդոտների վերացման անհրաժեշտությունը։ Փեզեշկյանը հավելել է, որ Իսլամական Հանրապետությունը ձգտում է զարգացնել հարաբերությունները եվրոպական բոլոր երկրների, այդ թվում Գերմանիայի հետ, բարեկամության, ընդհանուր վստահության և փոխադարձ հարգանքի հիման վրա։ Օլաֆ Շոլցը շնորհավորել է Փեզեշկյանին Իրանի նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ և ընդգծել Բեռլինի պատրաստակամությունը Թեհրանի հետ բոլոր ոլորտներում հարաբերություններն ընդլայնելու հարցում։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցության համակարգող Ջոն Քիրբին հայտարարել է, որ Իրանի կամ Մերձավոր Արևելքում նրա աջակցությունը վայելող ուժերի կողմից լուրջ հարձակումները հնարավոր են այս շաբաթ։ Քիրբին նշել է, որ Միացյալ Նահանգները պատրաստվում է ամրապնդել իր տարածաշրջանային ուժերը։ Նրա խոսքով Վաշինգտոնը չի ցանկանում, որ Իսրայելը ստիպված լինի պաշտպանվել նոր հարձակումից, ինչպես դա եղել է ապրիլին։ Քիրբին վստահեցրել է, որ նման պարագայում Միացյալ Նահանգները կօգնի Իսրայելին։ Դավիթ Մուրադյան, լուրեր։